Ողջույն հարգելի հետևորդներ, մենք եթերում ենք, մեր հաղորդման այսօրվա հյուրը ազգային օրակարգ կուսակցության գործադիր քարտուղար Արա Գասպարյանն է։ Բարև ձեզ, պարոն Գասպարյան։ Բարև ձեզ։ Պարոն Գասպարյան, այսօր հիմնականում խոսենք ազգային անվտանգության, պետական անվտանգության հարցերից, դուք դրա մասնագետն եք, դրանում եք, այսպես ասած, խորացել։ Նիկոլ Փաշինյանի այցը Սանկտ Պետերբուրգ, հանդիպում Պուտինի հետ, երևի հետևել եք, գիտեք, ինչ կտա դա Հայաստանին, այս խառնի ճաղանջ վիճակում, և նայեք, ոնց որ ամեն Եվրոպա այցից հետո պարտադիր մեկ այցին հաջորդում է մեկ, երկու կամ երեք այց Մոսկվա կամ Սանկտ Պետերբուրգ, Ռուսաստան։ Ինչպես եք նայում այս իրավիճակին։ Եկել հաշվետվություն տա։ Իսկ ինչ կտա, գիտեք, Հայաստանի անվտանգային ճարտարապետությունը, որ անկախությունից ի վեր կառուցվել էր, ցույց տվեց իր անկենսունակությունը։ Դա ժամանակին ակնհայտ էր, եւ 20 թվականի պատերազմը, եւ այդ պատերազմը մեր կրած ծանր պարտությունը, արդեն դա դրսևորումներ մարտի դաշտում, ռազմի դաշտում եւ աշխարհաքաղաքական իրողություններում, որոնք կային հարավային Կովկասում։ Այնպես որ Ռուսաստանի հետ հարաբերություններից ակնկալել որևէ դրական բան անիմաստ է։ Հայաստանը ինչքան հնարավոր է պետք է խոսքը այս իշխանությունների մասին չի, այլ նոր իշխանությունները, որ հուսով ենք կգան Հայաստանում, ինչքան հնարավոր է պետք է բոլոր հետխորհրդային, հետսովետական տարածքի հետ բոլոր իրենց հարաբերությունները վերանային եւ փոչերը պետք է կտրել։ Ռուսաստանը թշնամաբար իրեն դրսևորեց այս ընթացքում եւ շարունակում է դրսևորել եւ պետք է օր առաջ դրանցից ազատվել։ Հիմա այդ հարաբերությունները, որ նրանք փորձում են իբր թե խաղարկել, թե բալանսավորում են, թե ռեալ պոլիտիկս են խաղում իրենց կարճ խելքով, թե նրանց տարբեր տեսակի այդ ոյաժները մի բանի են միտված։ Հայաստանը հնարավորինս մեկուսացնեն հնարավոր նոր ռազմական բախումների շեմին, ինչպես դա արեցին 20 թվականին։ Հայաստանը գտնվում էր աշխարհաքաղաքական մեկուսացման մեջ։ Եվ Հայաստանի դեմ ագրեսիան, Արցախի վրա հարձակումը, տարատեսակ աշխարհաքաղաքական կենտրոնների հետ համաձայնեցված քայլ էր։ Այնպես չի, որ պատերազմը միանգամից սկսում են։ Դրա քաղաքական, աշխարհաքաղաքական հիմքերն են նախապատրաստում եւ թուրքերը, այսինքն Թուրքիա եւ Ադրբեջանը դրա հիմքերը նախապատրաստել էին։ Համաձայնություններ էին ձեռքբերել հաստատ Արևմուտքից, Միացյալ Նահանգներից, Եվրոպայից, մեր մի շարք հարևաններից, իսկ Ռուսաստանը դրա Հայաստանի պարտության երաշխավորն էր։ Հիմա մենք ինչ ակնկալենք Ռուսաստանից։ Նրանք եղել են մեր պարտության երաշխավորը եւ Արցախի դատարկման երաշխավորը։ Ում առաջ էին այդ երաշխավորությունը տվել։ Դուք ասում եք միջազգային հանրություն, ադրբեջանցիների, թուրքերի, թուրքական կողմի։ Հայկական բանակը, ինչքան էլ որ մենք խոսում ենք ծանր պարտության մասին, ինչքան էլ որ մենք գիտենք, որ մեր բանակը ուներ խնդիրներ, բայց մեր բանակը պարտվող բանակ չէր։ Լավ, դուք հենց նոր ձեր խոսքում նշեցիք, որ Ռուսաստանը թշնամական քաղաքականություն վարեց Հայաստանի նկատմամբ։ Եվ այդ քաղաքականությունը, գիտեք, նոր չի։ Այդ քաղաքականությունը շատ երկար։ Լավ, Ռուսաստանը թշնամական քաղաքականություն է վարել, վարում եւ վարել է 20 թվականի ընթացքում եւ մինչեւ այդ նախապատրաստական շրջանում Ադրբեջանն ու Թուրքիան, որ նախապատրաստվում էին հարձակման, այդ ընթացքում վարել է թշնամական քաղաքականություն։ Շատ քաղաքական գործիչներ,
շատ հասարակական քաղաքական գործիչներ, փորձագետներ նշում են, որ դրա մեղավորը Հայաստանն է, Հայաստանը դավաճանել է Ռուսաստանին, Հայաստանը Նիկոլ Փաշինյանի ձեռամբ որդեգրել էր Եվրոպամետ քաղաքականություն, դրանով իսկ դավաճանելով Պուտինին, Նիկոլ Փաշինյանը մինչ այդ չէր դիմավորել Վլադիմիր Պուտինին օդանավակայանում, այդ պատճառով էլ մենք հանգեցինք դրան եւ Ռուսաստանի քայլերը adekvat էին Հայաստանի արած դավաճանական եւ թշնամական քայլերի համեմատությամբ։ Ճիշտ ասած, ես ձեր ասացի մեջ հիմա փորձում եմ հիշեմ այդ թվականները, որևէ դավաճանական քայլ ես չեմ տեսնում։ Տեսեք, մենք ունեինք Ռուսաստանի հետ մի շարք անվտանգային եք, չէ՞ որ այդ տեսակետները հնչում են։ Այդ տեսակետները հնչում են եւ փորձում են Հայաստանին մեղավոր դարձնել։ Սա իրականության հետ որևէ աղերս չունի։ Հիմա դիմավորես Պուտինին, չդիմավորեց, Ալիևն էլ երեք չմասնակցեց Սանկտ Պետերբուրգում ինչ-որ մի հանդիպման։ Անընդհատ ինչ-որ տենց էքսեսների մակարդակով փորձում են աշխարհական եւ քաղաքական լուրջ վերլուծություններ անել։ Դա կապ չունի Փաշինյանը դիմավորեց, չդիմավորեց։ Փաշինյանը իշխանություն է եկել ռուսների համաձայնությամբ։ Չէր կարող Հայաստանում տեղի ունենալ իշխանափոխություն առանց Ռուսաստանի համաձայնությամբ։ Եվ այդ ամեն ինչի հիմքում մի հարց կար՝ Արցախի հարցը։ Սրան վերել են, որպեսզի Արցախի հարցը ինքը լուծի եւ այդ խնդիրը նա կատարեց։ Հիմա խոսել, որ Հայաստանը մեղավոր էր, Հայաստանը էս էր, Հայաստանը այն էր։ Հիմա գիտեք, եթե անդրադառնանք պատմությանը, երկրորդ համաշխարհային պատերազմ, սովետա-գերմանական պատերազմ, դրանից առաջ եղած տարատեսակ պատերազմներ, հայությունը նվիրված եղել Ռուսաստանին, անմնացորդ։ Սովետական միության հերոսների այդ բանը մենք գիտենք, ինչքան սովետական միության հերոս են տվել, ինչքան հայ է մասնակցել սովետա-գերմանական պատերազմին, մենք ինչքան կորուստներ ենք տվել։ Մենք եղել ենք հայերս Ռուսաստանի ամենահավատարիմ դաշնակիցը։ Եվ հիմա խոսել, բերել ինչ-որ բաների մասին Ռուսաստանը սենց արեց, Ռուսաստանի քաղաքականությունը միշտ այդպիսին է եղել։ Արմենիա без արմյան։ Հիմա այդ քաղաքականությունը շարունակվում է։ Դու ուզում ես հավատարիմ եղի Ռուսաստանին, ուզում ես հավատարիմ մի եղի, ուզում ես առավոտի ցիրիկուն Պուտինի նկարի առջև մոմ վառիր, դա որևէ նշանակություն չունի։ Ռուսներն ունեն իրենց քաղաքականությունը, այս տարածաշրջանում նրանք հիմնվում են թուրքական էլեմենտի վրա եւ խոսել Հայաստանի կողմից դավաճանության մասին, կարծում եմ ավելորդ է եւ ընդհանրապես այդ թեմաները լուրջ թեմաներ չեն։ Սորոսը չի բերել իշխանության Փաշինյանը։ Իսկ Սորոսի եւ ռուսական կողմի շահերը շատ դեպքում բավականին համահունչ էին։ Փաշինյանի իշխանությունը, գիտեք, մի քանի բանի սինթեզ է։ Ես դա նորից եմ ասում, հնչող տեսակետներն եմ։ Գիտեմ ինչ եք ասում։ Ես գիտեմ ինչ եք ասում։ Փաշինյանի եւ այսպես կոչված գլոբալիստ Փաշինյանի իշխանության մեջ սինթեզված են մի կողմից գլոբալիստները, ձեր ասած Սորոսը, տարբեր արևմուտքում գործող գլոբալիստական կառույցներ, Փաշինյանի իշխանության մեջ կային նաեւ պրոռուսական էլեմենտներ եւ Փաշինյանի իշխանության մեջ մենք այսօր տեսնում ենք այն ժամանակ էլի ակնհայտ էր դա, բայց այսօր արդեն անթակույց թուրքական գծի թուրքական ուղղության ներկայացուցիչներ։ Այնպես որ Փաշինյանի իշխանությունը այդ տեսակետից վարչակարգ այդ տեսակետից բավականին ընդգրկուն է։ Եթե նախկինում գործ ունենք պրոռուսական ուժերի հետ, ապա հիմա մի փոքր սրանց ճկունությունը ավելի բարձր է եւ այդ իշխանության մեջ սինթեզված են տարատեսակ ուժեր, որոնք առաջին հայացքից թվում է թե իրար հետ որևէ ընդհանրություն չունեն, բայց խորքային վերլուծության դեպքում նրանց շահերը համընկնում են եւ այստեղ ակնհայտ է որ մեկը մյուսի հետ բավականին համահունչ եւ ռուսական
ուղղությունը ներկայացնողները եւ այսպես կոչված գլոբալիստական ուղղություն ներկայացնողները եւ թուրքական ուղղություն ներկայացնողները բավականին համերաշխ աշխատում են Փաշինյանի վարչակարգի ներսում։ Իսկ եվրոպական ուղղություն, արևմտյան ուղղություն արևմտյան ուղղություն, ինչ է նշանակում արևմտյան, ուր է արևմուտքը սա ամեն ինչի մեջ։ Ուր է արևմուտքը։ Սրանք անընդհատ խոսում են արևմուտքի մասին, անընդհատ խոսում են ինչ-որ օրենք ընդունեցին Եվրոպական միության անդամ եւ մոռացան այդ օրենքի մասին։ Չստորագրություններ հավաքեցին, այդ ամեն ինչը արվում է իմիտացիա, բուրըն գործունեություն, արևմուտք գնալու, Եվրոպական միության հետ աշխատելու բուրըն իմիտացիա։ Սրանք ընդհանրապես նման նպատակ չունեն։ Սրանց խնդիրը կրկնում եմ, Հայաստանը աշխարհաքաղաքական մեկուսացման պայմաններում պահելն է։ Իսկ գոյ վիճակում։ Այո։ Ասել կուզեմ, մենք գտնվում ենք դասականի ասած առաջ պորալով ետ կերտանք։ Ես չգիտեմ մենք ուր ենք գնում։ Հետն էլ ինչ-որ մի ուղղություն է, գիտեք, հետեթալն էլ ինչ-որ մի հեռանկար է, բայց դա էլ չկա։ Սրանք ընդհանրապես ստեղծել են մի վիճակ, երբ Հայաստանը որևէ դաշնակից, որևէ աշխարհաքաղաքական կենտրոն, որի հետ կարող է հարաբերություններ ունենալ եւ օգտվել այդ կենտրոնների ընձեռնած տարատեսակ տեխնոլոգիականից սկսած ռազմական ու վերջացած հնարավորությունից փորձում են այդ ամեն ինչը բացառել։ Բայց նայեք, դուք եւ ֆոն անելով, որ իբրտե իրենք ուզում են Եվրոպական միության հետ հարաբերությունները սերտացնեն, ֆոն անելով, որ իրենք ուզում են ԱՄՆ-ի հետ հարաբերությունները սերտացնեն, բայց իրականում սրանք կախված են ամբողջությամբ ռուս-թուրքական դաշինքից եւ կատարում են ռուս-թուրքական դաշինքի հրահանգները եւ սրբորեն են կատարում։ Այսինքն երեկվա Պուտին-Փաշինյան հանդիպման ընթացքում Պուտինի ներածական խոսքը առ ոչինչ է։ Չէ, առ ոչինչ չի։ Որ մենք պետք է խորացնենք մեր կապերը, նրանք եւ այլն եւ այլն։ Հա։ Ոտը կախցի միջև տեսնենք ինչ է լինում Ուկրաինայում։ Կոպիտ ասած է ստացվում։ Գալնա ուշացավ հետո։ Դե հետո գիտեք Ռուսաստանը հստակ գիծ ուներ, հստակ այսպես կոչված ռազմավարություն ուներ, վերականգնելու խորհրդային միությունը։ Հիմա այդ խորհրդային միության վերականգնման տեսանկյունից շատ տրամաբանական էր, որ Արցախի հարցը պետք է լուծվեր։ Արցախը նորից պետք է հայտնվեր Ադրբեջանի կազմում։ Ի վերջո Ադրբեջանի կազմում ինչպես է հայտնվել Արցախը։ Բոլշևիկներն են չի հասնել խորհրդային միության ժամանակ է Ադրբեջանը հայտնվել, Արցախը հայտնվել Ադրբեջանի կազմում։ Դե հիմա կավ բյուրոյի որոշումը բոլշևիկները միայն կարող էին։ Կավ բյուրոյի որոշմամբ, այսինքն այն էլ կուսակցական մարմնի որոշմամբ։ Հիմա հետո փորձում են ինչ-որ ձևով հիմնավորել, սա ադրբեջանական տարածք է, բայց որոշումը ընդունել է կուսակցական մարմինը, հետո նոր մնացած այդ բաներն են եղել։ Ասենք հիմա Եդինայա Ռոսիան կարա որոշի, որ Արցախը պիտի լինի հայկական։ Այդ նույն տրամաբանության մեջ իհարկե նման որոշում չեն ընդունում, բայց տրամաբանությունը դա հուշում է, այսինքն կուսակցական մարմինն է որոշում ընդունում։ Իհարկե Եդինայա Ռոսիան Ռուսաստանում չունի ազդեցությունը, որ ուներ կոմունիստական կուսակցությունը կամ բոլշևիկի կուսակցությունը։ Մեծամասնություն եւ ջախջախից մեծամասնություն, ինչ է տենց ասում։ Դա ուրիշ է, 80%, բայց կուսակցական, չէ, բայց կուսակցական կառավարում էր։ Խորհրդային միությունում կուսակցական կառավարում էր։ Այստեղ կուսակցական կառավարում չի, այստեղ փոքր կառավարման կուսակցական համակարգ է։ Կառավարման փոքր այլ ձև է հիմա գործում, օլիգարխիկ եւ այսպես ասած FSB-ական։ Բայց ինչևէ, երբ որ մենք խոսում ենք բանի մասին, Ռուսաստանի մասին, Ռուսաստանի քաղաքականության մասին, ակնհայտ մենք պետք է հասկանանք, որ սրանք իրենց գործընկեր համարում են եւ միշտ համարել են թուրքական էլեմենտին։ Հայաստանը նրանց համար վտանգավոր է։ Ինչի է Հայաստանը վտանգավոր։ Որովհետեւ Հայաստանը տարածաշրջանը բացում է տարատեսակ այլ խաղացողների համար։ Տարածաշրջանի բանալին գտնվում է Հայաստանում։ Հայաստանը նաև հիմա միշտ է այդպես եղել։ Տարածաշրջանի բանալին միշտ գտնվել է Հայաստանում։ Եվ
Հայաստանը որպեսի չեզոքացնեն եւ այդ հնարավորությունը բացառեն, ստա գործել է ռուս-թուրքական փոխադարձ անոթների այդ սկզբունքը։ Այսինքն պետք է, եթե ռուսական ազդեցությունը ինչ-ինչ հանգամանքներից ելնելով թույլատնող, պետք է ուժեղանա թուրքական ազդեցությունը եւ հակառակը։ Բայց երրորդ այլ ուժ տարածաշրջանում չպետք է հայտնվի։ Եվ տարածաշրջանային պետություններն էլ չպիտի այնպիսի զորություն ունենան, որ կարողանան դիմակայել այս տանդեմի։ Պարսկաստանը մի փոքր տարածաշրջանին հարևանությամբ է եղել։ Պարսկաստանը երբ տարածաշրջանից, այսպես ասենք, դուրս մղվեց, տարբեր պատճառներով Պարսկաստանը այլևս հարավային Կովկասի այդ բանում հավասարման մեջ ակտիվ դերակատարում չուներ։ Չնայած այսօր շատ կարևոր է Պարսկաստանի դիրքորոշումը Հայաստանի նկատմամբ ոտածնկությունների համատեքստում, որտեղ պարսիկները միշտ դեմ են դրան։ Եվ պարսիկներին չի հաջողվում ոչ ռուսներին համոզել, ոչ թուրքերին համոզել։ Ասենք դեմ են պարսիկները։ Իրանի Իսլամական Հանրապետությունը դեմ է, նշեցիք։ Այո։ Իսկ ունի այնքան ուժ, այնչափ ուժ, որ իր դեմ լինելը առարկայականացնի։ Գիտեք, մինչև հիմա Սյունիքը Տեսականորեն դեմ է։ Տեսականորեն չասեմ։ Մինչև փաստ ես ասեմ, մինչև հիմա Սյունիքը գտնվում է Հայաստանի կազմում եւ միշտ պետք է անենք, որ Սյունիքը շարունակի մնալ Հայաստանի անբաժանելի մասը։ Եվ դա նաեւ պայմանավորված է ոչ միայն Իրանի դիրքորոշմամբ։ Իհարկե, այստեղ արևմուտքի դիրքորոշումն էլ է շատ կարևոր, բայց մենք տեսնում ենք, որ Իրանին չեն կարողանում համոզել եւ Իրանի նախագահը մի քանի անգամ հայտարարել, որ սա քաղաքակրթական սահման է։ Հայ-իրանական սահմանը քաղաքակրթական սահման է։ Իրանի սահմանը Հայաստան իրանցիների համար Եվրոպայի հետ սահման է։ Հայ-իրանական սահմանը Եվրոպայի պերիֆերիայում է գտնվում, բայց սա արևմտյան քաղաքակրթության եւ իսլամական քաղաքակրթության համագործակցության սահման է։ Իրանը ինչքանով է ուզում, որ այդ սահմանը բացվի դեպի արևմուտք։ Իրանը շահագրգռված է այդ սահմանի բացմամբ եւ այսօր հյուսիս-հարավի շինարարությունը դրա բանն է, դրսևորումն է։ Իրանցիները մասնակցում են Թրամփի ուղի շինարարությունը, գիտեք տեսեք ինչ ստացվեց։ Դուք նոր ասում եք արևմուտքի մասին, նաեւ ես դրա համար ես չուզեցա ձեզ ընդհատեմ, բայց նայեք, շատ կարևոր արևմուտքի մասին եւ ստեղ Թրամփի ուղի շատ կարևոր հարց եք տալիս։ Հիմա տեսեք, մենք մեր տարածքները այդ նոյեմբերի 9-ի փաստաթղթով, որով որ պետք է գործել այդ Միջանսկը, չնայած այդ Միջանսկ բառը չկար, 9-րդ կետը որ կար, Միջանսկ բառը չկար, բայց ըստ էության այն ինչ որ նախատեսված էր դրանով, Միջանսկային տրամաբանություն էր։ Պետք է ադրբեջանցիներին ճանապարհ տայինք, Նախիջևանը այսպես կոչված Մերձկասպյան հատվածների հետ միանալու եւ այդ ճանապարհը պետք է վերահսկվեր Ռուսաստանի սահմանապատ ծառայության կողմից։ Հիմա եւ հետագա ամբողջ ընթացքում ճնշում կար այդ ճանապարհը բացելու։ Եվ այդ ճնշումը Ադրբեջանից, Թուրքիայից, այսինքն Թուրանը միավորելու։ Ըստ էության թուրանական ճանապարհը, որ ուզում էր Ռուսաստանը վերահսկել։ Մենք այս ժամանակ չգիտենք 20 թվականին, որ Ուկրաինայում ինչ իրադարձություններ են ծավալվելու։ Ռուսաստանի համար արտակարգ կարևոր էր ճանապարհ ունենալ, ցամաքային ճանապարհ ունենալ դեպի Թուրքիա։ Հիմա այս պայմաններում Ռուսաստանը շարունակում էր Հայաստանի վրա ճնշել եւ շարունակում է ճնշել, որպեսզի այդ ճանապարհը գործի եւ իրենք ներկա լինեն այնտեղ։ Հայկական դիվանագիտությունը, ճակերտներով հայկական դիվանագիտությունը երկրի տարածքները դրել էր աճուրդի։ Սյունիքը վաստող այդ այսպես կոչված կոմունիկացիաները դրել էր աճուրդի։
խաղաղության խաչմերուկ ամենտեղ այդ էին խոսում, չէ՞։ Ինչ էլ որ լինի մեզ չի կարող Ահա խաթարել մեր ուղին դեպի խաղաղություն դեպի խաղաղություն եւ այլն, խաղաղության խաչմերուկ սենց։ Այսինքն դու բերում ես ստեղծում ես մի իրավիճակ եւ ըստեյության խաչմերուկ չի։ Ով ասաս անցնելիա գնա տեղով։ Անվերահսկելի։ Իսկ դու սկսում ես քո տարածքի նկատմամբ միջանցիկ բակ վերահսկու ինչ ուզում եք կանադրեք։ պրախադնոյ դվորն Ուսերեն այդ պրավխադնոյ դվորը ավելի ճշգրիտ է կարծես թե իրավիճակը նկարագրում։ Եվ հիմա դու դրել ես այդ տարածքները աճուրդի։ Ինչ որ մեկը սակարկման կամ ինչ որ մեկը ով որ ավելի ուժեղ է մի օր ձեռքը դնելու է դրա վրա։ Եվ ստացված այնպես որ ամերիկացիները ձեռքը դրեցին դրա վրա։ Իսկ ինչով է երևում որ ամերիկացիներն են բացի անունից։ Դե մենք կտեսնենք այդ process-ը։ Հիմա ըստ էության ամերիկացիներն ինչ են ասում։ Հայաստանի հետ միասին մենք խնդիրները կորոշենք։ Ինչ որ կազմակերպություն որ Այն Հայաստանի որ Ալբանիա էր, Կամբոջա էր։ Ինչ որ կազմակերպություն ստեղծվի, որ այդ ճանապարհի կառավարման գործընթացը պետք է կազմակերպի, ճանապարհով անցումները պետք է ինչ որ ձևով վերահսկվեն, բայց եթե նույնիսկ այդ ճանապարհը բացելու են, այնտեղ պետք է կանգնած լինի հայ սահմանապահը, հայ մաքսավորը եւ վերահսկողությունը պետք է իրականացվի հայերի կողմից։ Բայց այդ ճանապարհը չէր կարելի, այդ ճանապարհը որ հայերի կողմից չի իրականացվել վերահսկողությունը։ Հիմա խոսակցությունները ինչ որ հայ-ամերիկյան տարբեր տեսակի կազմակերպության դեռևս ակնհայտ չի թե ինչ ձևով է լինելու այդ կազմակերպությունը, բայց դրա մասին հիմա ինչ որ ձևով տենց ակնարկներ կամ քննարկումներ կան։ Չէ, ես ռեալության մասին եմ ուզում, ակնարկներ, քննարկումներ։ Ռեալության մասին ուրիշ բան ասեմ։ Թրամփի ուղու վերաբերյալ բազմաթիվ են։ Ռեալության մասին ուրիշ բան ասենք։ Քանի Հայաստանում գործում է իշխանությունը, հակազգային, հակապետական, Հայաստանը սրանց որևէ քայլից չի կարող շահել։ Մենք միշտ կորցնելու ենք։ Միշտ ցանկացած իրավիճակ, որ Հայաստանի շուրջ կամ Հայաստանի ներսում ստեղծվում է, սրանք այդ իրավիճակը խաղարկելու են Հայաստանի դեմ։ Հիմա ամերիկացի կգա այդտեղ, լուսնից ինչ որ ուժեր կգան դրա դեմ, կամ որևէ մեկը չի լինի, ցանկացած իրավիճակում դա լինելու է Հայաստանի դեմ։ Դա է իրականությունը։ Գիտեք ինչն է կարևորը, պարոն Գասպարյան, կարևորը հետևյալն է։ Մենք ունենք արդեն փաստ Թրամփի ուղի կոչված միջանցքի մասին ստորագրություն եռակողմ։ Դե ամերիկացիները ինչ եռակողմ ստորագրություն, ամերիկացիները ընդհանուր առմամբ վկա են եղել, Թրամփը վկա է եղել։ Վկայի ստորագրություն կա այդ փաստաթղթի տակ։ Վկայի ստորագրություն կա։ Սենատով անցել է այդ փաստաթուղթը։ Չէ, փաստաթղթի բանի մասին եմ ասում, կշռի մասին եմ ասում։ Դե արդեն Ամերիկայում դեմոկրատական ինստիտուտներ ինչ որ խաթարում են կամաց։ Կոնգրեսի ներկայացուցիչների պալատով անցել է այդ փաստաթուղթը։ Այդ փաստաթղթի լրջությունը, այդ փաստաթղթի կշիռը կարծես թե բավականին չի անցել, մենք ինչի մասին ենք խոսում, այդ վերահսկողությունը ամերիկյան կողմին տալ, դե իմ համար կարևորը այստեղ ոչ թե ամերիկյան, ռուսական կամ որևէ կողմն է, իմ համար կարևորը որ մեր ինքնիշխան տարածքով անցնող ճանապարհի վրա վերահսկողությունը սահմանի ինչ որ երրորդ կողմ, թող լինի Վիետնամի զինված ուժեր ասենք։ Բայց ինչ եմ ասում, խնդիրը դա չի։ Խնդիրը այն է, որ մենք մեր տարածքը հանել ենք աճուրդի եւ հիմա քննարկում ենք իրավիճակի իշխանությունները դե հայկական կողմը այսպես ասած, բայց ճակերտների մեջ հանվել են այդ տարածքը աճուրդի եւ քննարկվում են քո տարածքով անցնող ինչ որ ճանապարհներ, որոնք մինչև վերջ վտանգները հասկանալի չեն, վտանգների չեղզոքացման եղանակները հասկանալի չեն, այդ իրավիճակի ազգային անվտանգության տեսակետից կառավարման մեխանիզմները հասկանալի չեն, եւ ամբողջ, այսինքն բոլոր շահագրգիռ կողմերի հետ քննարկում ենք մեր տարածքում այս կամ այն
գործառույթը, այս կամ են կոմունիկացիոն հնարավորությունները։ Դա մեր տարածքն է։ Կոմունիկացիաներ պետք է բացես կամ չբացես, բայց դա պետք է անես քո ազգային անվտանգության շահերից ելնելով, քո առջև ծառացած մարտահրավերները չեզոքացնելու ուղղված պետք է լինեն այդ քայլերը նաև։ Եթե դու քո տարածքը պատրաստ ես բացել ում առաջ ասես, սա դե մարդը հայտարարեց, ասեց, եթե պանթուրքիզմն է, Դա նորմալ է, ինչ է, գնան գան, մենք տալիս ենք, թող գնան գան, ազատ։ Եվ ակնհայտ է, որ եւ Էրդողանն էր հայտարարել, որ ճանապարհը պետք է բացվի։ Սա թուրքական ծրագիր է։ Սա երկարաժամկետ պլանավորված գործողություններ են եղել։ Եվ ըստ էության թուրքերի մոտեցումներն էլ շատ պարզ են, այդ հայկական սեպը պետք է վերացվի։ Դրա մասին չեն էլ թաքցնում թուրքերը։ Հիմա մենք ինչի մասին ենք խոսում։ Մենք ինչի մասին ենք խոսում։ Ինչ ճանապարհ, ում է տալի ճանապարհ։ Մենք ստացանք նոր հայտարարություն նախորդող օրերին, որ դեկտեմբերի 28-ի կիրակնօրյա պատարագին Սուրբ Էջմիածնի Մայր տաճարում ներկա են լինելու շրջիկ պատարագախումբը։ Ինչ կարծիք եք, ինչ կլինի, ինչպես կուղեկցվի այդ պատարագը։ Ես դժվարանում եմ կանխատեսում անել։ Կարող է ոստիկանական զորքեր բերեն, չգիտեմ, փորձեն գրավել կամ մի օր առաջ բերեն այնտեղ տեղակայեն, դուռը փակեն։ Սրանցից ինչ ասես հավատալու է։ Բայց ո՞րն է խնդիրը։ Խնդիրն այն է, որ նրանք այդ գործողությունները ներկայացնելով իբր թե կաթողիկոսի դեմ գործողություններ, բայց իրականում հայ առաքելական եկեղեցին են փորձում որպես ինստիտուցիոնալ ուժ, որպես ազգային ուժ վերացնել, չեզոքացնել։ Թիրախում մեր եկեղեցին 2000 տարվա պատմություն ունեցող, ոչ թե 1700, 2000 տարվա պատմություն ունեցող առաքելական եկեղեցին եւ սրանք փորձում են իրենց գործողություններով կարևորագույն ինստիտուտներից մեկը, որն ի վիճակի է եւ պատմությունը դա բազմիցս ցույց է տվել, դիմակայել տարատեսակ կամ կազմակերպել ազգին դիմակայելու տարատեսակ մարտահրավերներին եւ աղետներին, պետք է դա չեզոքացնեն, պետք է դա ոչնչացնեն եւ դա անում են մեր թշնամիների թելադրանքով։ Սա թուրքական ձեռագիր է, Շուքուր Զադե, Շուքուր Փաշա, ինչա, Ալա Շուքուր Փաշազադե, Ալա Շուքուր Փաշազադե, Կովկասի մահմեդականների իբրթե առաջնորդ եւ այլն։ Դրանք բարձր թուրքական ծրագրի օպերատորներն են կամ թուրքական ծրագրի մասին բարձրաձայնողներն են, բայց պատվիրատուն Թուրքիան է։ Եվ թուրքական ծրագրերին շատ համահունչ է այդ ամեն ինչը։ Այսինքն տեսեք, մի կողմից ճանապարհ, մի կողմից Թուրան։ Այս ամեն ինչը ընդհանուր հայությունը որպես գործոն մեր տարածաշրջանից չեզոքացնելու բանի մեջ է մտնում, ռազմավարության մեջ է մտնում։ Մի կողմից եկեղեցին, մյուս կողմից կոմունիկացիաները, այնպիսի կոմունիկացիաներ, որ քեզ կարող են անջատել Իրանից, այնպիսի կոմունիկացիաներ, որոնք կարող են քո երկիրը վերածել Պրախադնոյի դեր ասած դվորը կամ ինչպես ասած Միջանցիկ բակի, հա, թուրքական բակի, Չէ, հայկական միջանցիկ բակ թուրքական ուժերի համար։ Բայց դա երկար չի տևել, բայց միջանցիկ բակը շատ արագ լրացվելու է թուրքական բանով։ Կարող մյուս օրը սահմանների բացման խնդիր կա, այս կողմից արդեն սահմանի բացման խնդիր կա, Թուրքիայի հետ սահմանի բացման խնդիր կա, փախստականների խնդիր կա։ Իսկ տեսեք, անընդհատ դու գտնվելու ես տարատեսակ ճնշումների եւ տարատեսակ պարտադրանքի տակ, որը ի վերջո բերելու է անընդհատ քո թուլացմանը։ Եվ այս իշխանությունները դրա օպերատորներն են նաև։ Այս իշխանություններն են, որ
այդ թուրքական ծրագրերի իրականացման երաշխավորներն են։ Այսինքն մենք երբ խոսում ենք Հայաստանի ինքնիշխանության մասին, հայկական պետության այս կամ այն գործողության մասին, մենք պետք է շատ լավ գիտակցենք, որ Հայաստանը մեր թշնամիները ներսից արդեն վերցրել են։ Իշխանությունը Հայաստանում ներսից վերցրել են։ Եվ այդ դիմադրության առանձին օջախներն են հիմա փորձում ջարդել։ Եկեղեցի, ընդդիմություն, ազգայնական ընդդիմության մասին է խոսքը, տարատեսակ հեղինակություններ, ազգային գործիչներ, խոսքը Միքայել Աճապահյանի մասին է, որոնց պետք է չեզոքացնել։ Դե չեզոքացրելն էլ ինչ անում։ Այդ չեզոքացումը, ասենք, դուք ասում եք Հայաստանը որպես պետություն անդադ կթուլանա եւ մի օր էլ արդեն այդ այնքան թույլ ու տկար կլինի, որ անկենսունակ կլինի։ Հիմա նայեք, դա մեր փաստաթղթային դաշնակից Ռուսաստանին ինչքանով է ձեռնտու։ Գիտեք, ասենք Ռուսաստանի վերջը մի օր կբերի, չէ, Ռուսաստանի ազդեցության, որպես Ռուսաստանի ազդեցության ոլորտ Ռուսաստանի տակից դուրս բերելու։ Իսկ ձեզ ինչի է թվում, որ Ռուսաստանը մշտական մի հատ մեծ sense բան է, արչա հյուսիսում կանգնած, որ միշտ լինելու է եւ որ միշտ կարողանալու է այս կամ այն ձևով։ Չի թվում, բայց հիմա ես տեսնում եմ, որ առայժմ կա։ Ես տեսականորեն չեմ խոսում, գործնականորեն եմ խոսում։ Այսինքն Ռուսաստանը միշտ չի, որ եթե պատմականորեն նայենք, Ռուսաստանը վերջի 200 տարում է հայտնվել այս տարածաշրջանում եւ կարող է հաջողությամբ հեռանալ այս տարածաշրջանից եւ պետք է որ հաջողությամբ ճանապարհ դնենք, բայց մենք չմնանք այդ եղած վակուումի պայմաններում որոշակի բաներով, այսինքն փլվող Ռուսաստանի փլատելուց թուրքական պարանի հույս չունենանք։ Հեսա թուրքականի մասին խոսենք, այսինքն ինչի մասին է խոսքը։ Ռուսաստանը 15 թվականի ցեղասպանության ժամանակ մի ուրիշ պատմական դրվագի գամ ռուսական բանակները չէին կանգնած։ Ռուսական բանակները հետ առաջ չէին անում։ Ռուսական բանակը ստեղից չհեռացավ, բարեբախտաբար հեռացավ եւ մենք դրա արդյունքում կարողացանք Սարդարաբադում, Բաշապարանում, Ղարաքիլիսայում պատերազմ կանգնացնել թուրքերին։ Երկու տեղում հաղթեցինք, մի տեղում կանգնացրեցինք։ Ինչ Ռուսաստանի մասին է խոսքը։ Ռուսաստանը փորձում է վերջին անգամ Հայաստանը վերավաճառել։ Եվս մեկ անգամ Հայաստանը վերավաճառել։ Մեր վաճառքը, այդ գործարքը ինչ տեսք կունենա, կարելի է մոտավորապես դրա կոնտուրները պատկերացնել։ Բայց Ռուսաստանը պետք է օր առաջ Ռուսաստանի ներկայությունից մենք պետք է ազատվենք։ Հիմա փորձում են նույն ձեր ասած այդ Տրամպի ճանապարհի հետ կապված հայտարարություններ անել, որ դե մենք այդտեղ սահմանապահ զորքեր ունենք, ես ունեմ։ Հայաստանի սահմանները պետք է պաշտպանեն հայկական ուժերը։ Թուրքիային անընդհատ ներկայացնելով, եթե Ռուսաստանը գնաց Թուրքիան կգա այս կանի, հնարավոր է որ սրանք եթե մնան, տանեն Հայաստանը հենց հիմա դա է կատարվում։ Եթե սրանք մնան, դրա համար իշխանությունը պետք է փոխել եւ Թուրքիային անընդհատ Թուրքիայով վախացնել մեզ, կարծում եմ այդքան բան չի, արդյունավետ չի։ Անընդհատ փորձում են մեզ Թուրքիայով վախացնել։ Թուրքիան հրեշ է։ Բայց Թուրքիան կառավարելի հրեշ է։ Ում կողմից։ Արևմուտքի կողմից։ Ինչով օրինակ Էրդողանը շատ էքսենտրիկ լիդեր է եւ դժվար կառավարելի։ Կառավարելի է։ Եթե կառավարելի չլիներ, հիմա վաղուց նրանք Հայաստանի վերև անցել էին։ Վաղուց։ Ինչը դուք մտածում եք թուրքական ողորմության հաշվին եք մենք ստե։ Չէ, ես մտածում եմ ռուսները չեն թողնում թուրքերին։ Ռուսները չեն թողնում։ 20 պայմանավորված չեն թողնում թուրքերին։ Հա, ինչի համար չեն թողնում։ Այն ժամանակ էլ 20 թվին պայմանավորված թողեցին։ 20 թվական որ 20 թվականի մասին է խոսքը։ Որ 20 թվականն ուզում է լինի, կամ 1920 կամ 2020։ 2020-ի արդյունքները մենք տեսնում ենք Արցախի ոչնչացումը։ 1920 թվականին մենք տեսնում ենք
Հայաստանի մասնատումը, Հայաստանի մի մասը բռնակցում Էդ եմ ասում, պայմանավորվեցին, չէ՞ Թուրքիայի հետ։ Մի մասը պահեցին իրենց։ Վերջապես կնքվեց Հիմա Մոսկվայի պայմանագիրը։ Մոսկվայի եւ Կարծի պայմանագիրը։ Դրա մասին մենք գիտենք։ Բայց այսօր Ռուսաստանը, ես կրկնում եմ, ձեզ թվում է, որ Ռուսաստանը անընդհատ ասես մի հզոր աշխարհական, երբ որ դուք տենց եք ասում, Ռուսաստանը մի հզոր աշխարհական միավոր է, որը միշտ կարողանալու է Թուրքիային հեռու պահել տարածաշրջանից։ Ռուսաստանն է, հիմա որ դուք ասում եք Ռուսաստանն է Թուրքիային բերել տարածաշրջան։ Այս տարածաշրջանում մենք պետք է մի բան պետք հասկանալ։ Տարածաշրջանում ռուսները եւ թուրքերը գործում են համատեղ։ Համաձայն եմ։ Ես ձեզ ներկայացնում եմ հասարակության մեջ տիրող կարծիքները, տրամադրությունները։ Ես այդպես չեմ կարծում, դա ամենևին իմ կարծիքը չէ։ Ես գիտեմ, որ ձեր կարծիքը չի դա։ Բայց հիմա երբ որ հույսները դրել են Ռուսաստանի վրա, որ Ռուսաստանը ինչ-որ մի պահի կպահի, այդ նույն բանը կար 14 թվականին, կար 15 թվականին, 1900, որ Ռուսաստանը ի վերջո կպահի, որ Ռուսաստանը կարմիր գծեր ունի Արցախի հետ կապված։ Մենք ինչքան ենք լսել դա։ Դե հերիք եղավ էլի։ Հերիք եղավ, ինչքան կարելի է այդ նույն նարատիվները Ռուսաստանի մասնավորապես կողմից նաև իրենց գործակալական ցանցով տարածվող մատուցել հասարակության եւ հասարակությունը դրան համենայնպես գիտակի շերտերը դրան որևէ ձևով ականջալու լինեն։ Ու անցած խոսում են, չէ՞, Արցախը կարմիր գիծ է Ռուսաստանի համար։ Ռուսաստանի համար չկա կարմիր գիծ։ Այսօր էլ չկա կարմիր գիծ։ Եվ Հայաստանը կապված որևէ կարմիր գիծ Ռուսաստանի համար գոյություն չունի։ Մենք սա պետք է գիտակցենք։ Այսինքն պատրաստ եմ մինչև վերջին հայը զոհել իր հիմնական շահերի համար։ Իսկ ինչի՞ պետք է չանեն, որ իսկ այդ երբ չեն զոհել, որ իբր թե ինչ։ Երբ չեն զոհել։ Այդ երբ են նրանք հայկական շահերի հետ հաշվի նստել։ Երբ են հայկական շահերը սատարել։ 92 թվականի 1992 թվականի հարձակումը Մարտակերտի ուղղությամբ ով էր անում։ 92 թվականի այն օրհասական վիճակը, որ ստեղծվել էր Արցախում, ինչի արդյունք էր։ Ինչի արդյունք։ Ռուսական Կալցո օպերացիա։ Կալցո օպերացիան դրանից առաջ էր, 90 թիվներ։ Ռուսական դիվիզիաներն են, չէ՞, 3 ռուսական դիվիզիա էր կրվում հայկական ուժերի դեմ։ Եթե չեմ սխալվում 5-րդ բանակը։ Այնտեղ Ադրբեջանում 4-րդ բանակն էր, մեր մոտ 7-րդ բանակն էր։ Ադրբեջանի 4-րդ բանակը ավելի մեծ բան էր, ստորաբաժան բանակային միավոր էր, որովհետև նա մի քիչ ավելի խոր թիկունքում էր։ Նա բաները ավելի շատ էին, ասենք ասենք, ռազմական զորությունը ավելի շատ էր եւ ստորաբաժանումներն ավելի շատ էին։ Եվ դրանք կռվում էին մեր դեմ, հայկական ուժերի դեմ։ Ինչ Ռուսաստանի մասին, այսինքն սրանք մենք ինչքան կարող ենք մեզ խաբել, իրականությունից հեռու կանգնել, այնքան իրականությունը զգանք, որ մենք խաբվում ենք, փորձել իրականությունը ինչ-որ ձևով, հա, փոխել ըստ իրենց ունեցած պատկերացումների, ըստ իրենց ունեցած սովետական միությունից մնացած նախասիրությունների։ Ինչքան կարելի է այդ ամեն ինչը հանդուրժել։ Այդ ստերեոտիպերը, այդ կարծրատիպերը կան։ Եվ պետական մակարդակով ոչինչ չի արվում դրանք կոտրելու համար։ Այդ կարծրատիպերը մենք 30 տարի, 30-35 տարի ժամանակ ունենք այդ կարծրատիպերը ջարդելու։ Իսկ ջարդել են։ Ոչ, ընդհակառակը կարծրատիպերը մենք ամրապնդել ենք։ Մեր կրթական համակարգով, մեր պատմագիտական ուսումնասիրություններով շատ դեպքերում, մեր ռազմավարական մտքի թերհասության պատճառով, ասենք հասկանում եք, մենք Հայաստանում ռազմավարական միտք մեր ազգային շահերի սպասարկման նպատակով չենք ձևավորել։ Այդ ինստիտուտները մենք ունեցել ենք, բայց այդ ինստիտուտները չեն աշխատել
Չեն սպասարկել մեր ազգային շահերը։ Մենք ունենք պաշտպանական ուսումնասիրությունների համալսարան Դրոկ Կանայանի անվան։ Ինչ ար այդ համալսարանը։ Մինչև այսօր մի հատ ռազմական փորձագետ չեն տվել։ Խոսեցինք կրթական համակարգից, որքանով է կրթական համակարգը նպաստում մեր անվտանգային համակարգի կայացման, կատարելագործման գործին։ Շատ կարևոր բան եք ասում։ Սկսած տեխնոլոգիական, կրթական համակարգի տեխնոլոգիական կոմպոնենտից, այսինքն շատ բարձ բան։ Քո զորակոչիկը որ հայտնվում է բանակում, նա պիտի մաթեմատիկա իմանա, նա պիտի մի քանի էլի ուրիշ առարկաներ իմանա, որոնք նրան օգնելու են ծառայության ընթացքում։ Վերջացած նորագույն զենքերի հետ առնչվելու կարևոր է։ Ահա, վերջացած հոգեբանական բաներով, հա, ամրությամբ, կայունությամբ, ազգային գաղափարական բաներով։ Այսինքն մենք դպրոցից պետք է դուրս գա քաղաքացի, որը գիտի Իսկ դուրս գալիս է։ Հիմա ես չեմ ուզում, իհարկե մենք խնդիրներ ունենք դրա հետ կապված, իսկ այսօր հատկապես այսօրվա իշխանությունները ամեն ինչ անում, որպեսզի աշխարհի քաղաքացի, աշխարհ քաղաքացի դպրոցից դուրս գա։ Աշխարհ քաղաքացի, դպրոցից պետք է աշխարհ քաղաքացի դուրս գա, ինչ հայոց պատմություն, ինչ ազգային ազատագրական պայքար, ինչ պատմական բեռ, ինչ պատմական հիշողություն, ինչ ժառանգություն, ինչ հայկական մշակույթ, ինչ հայկական աշխարհը գնում է աշխարհի քաղաքացու կերտելու։ Մենք ինչա հետ գնանք ազգային գաղափարախոսություն, սատարենք եւ ուսումնասիրենք։ Դե գիտեք, սա ուծացման հայցունը այս տարածաշրջանում վերջնականապես վերացնելու ուղիղ ճանապարհ է։ Կարող եք գնալ նաև այդ ճանապարհով, կարող են գնալ նաև այդ ճանապարհով։ Փորձեն, թող փորձեն։ Չեմ փորձում, անում են, ինչ են փորձում։ Տեսնենք ստացվի թե չի։ Կոնկրետ գործնական մեթոդներով, գործնական աշխատանքով անում են, ինչ պիտի փորձեն։ Փորձերը նախորդիվ է եղել։ Հիմա արդեն գործնական ճանապարհով անելու ժամանակն է։ Չեք կարծում, որ հենց այդ անում են։ Չէ, դրանք անում են։ Նրանց նաև կրթական քաղաքականությունը դրան է միտված։ Ստեղծել աշխարհ քաղաքացի։ Ազգային արմատների զուրկ ինչ-որ մանկուրտներ, որոնց համար ոչ Արցախը, ոչ Երևանը, ոչ, չգիտեմ, Լոռին, ոչ Սևանը, հայրենիք ասած, անհայրենիք ինչ-որ մի սերն էլ չի երևում, թե ինչ սեր է։ Այդ սերերի բանն էլ են խառնելու։ Իսկն ինչ տղամարդկային մարզաձևեր, ֆուտբոլից սկսած ես չգիտեմ, այդ ամեն ինչը պիտի բան անեն։ Աղճատեն, աղավաղեն, փչացնեն, քանդեն։ Ցանկացած մի երևույթ, որը կարող է բերել ազգի ազգային հպարտության դրսևորման, ազգային ոգու բարձրացման, այդ ամեն ինչը պետք է վերացվի, այդ ամեն ինչը պետք է փչացվի, այդ ամեն ինչը պետք է աղճատվի։ Մենք սրանց քաղաքականությունը դա սրանք թշնամի են։ Մենք ինչ ենք ուզում։ Պահում են իրենց թշնամու պես։ Ես ինչ եմ ասում։ Երկիրը օկուպացված է։ Սա օկուպացիոն վարչակարգ է։ Mēs օկուպացիոն վարչակարգը անելու է բոլոր քայլերը մինչև վերջ Հայաստանը թուրքական այդ բանում ինտեգրելու նպատակով։ Որպեսզի հայություն, Հայաստան, հայկական գործոն այս տարածաշրջանում գոյություն չունենա։ Սկսած բանակից վերջացած կրկնում են ֆուտբոլով։ Մենք բանակի մասին չհասցրեցինք կարծես տեսող խոսանք կամ հիմա խոսում ենք, հենց հիմա խոսում ենք։ Երևանի փոխքաղաքապետ Փամբուկշյանը վերջերս հրապարակում է արել, բոլորովին վերջերս, որ այցելել է այն զորամաս, ծանոթացել է մեր բյուջեով գնված զենք զինամթերքին եւ սիրտը հպարտությամբ է լցվել։ Հիմա մենք որ ուզենանք գնալ այն զորամաս, մեզ թույլ կտան։ Մեզ պետք չի գնալ այն զորամաս, թող այդ զորամասերը իրենց ինչ որ պիտի անեն, թող անեն,
եւ թող նորմալ իշխանության պայմաններում դա լինի, ազգայնական իշխանության պայմաններում մեզ էլ պետք չի գնալ այդ զորամաս, մեր սիրտն էլ թող չփառավորվի։ Իսկ իրենք ինչքան հեռու մնան այդ զորամասերից, այնքան լավ։ Եվ մի ուրիշ բան, դա PR-ը։ Եք հիշում եք այդ ինքնաթիռների պատմությունը։ Հա, նստում էին գնացին, նկարվեցին, չգիտեմ, էս արեցին, են արեցին, ինքնաթիռ էին բերել, որոնք այդքան համապատասխան չէին մեր տարածքին, որոնց սպասարկումը բավականին թանկ էր, որոնց այդ շարժիչները ունեին օգտագործման սահմանափակ ռեսուրս։ Բազմաթիվ խնդիրներ կային, էլ հրթիռների բաների մասին, զինատեսակների մասին չեմ ասում, բայց դրանից մի հատ մեծ PR, այսօր էլ նույն բանը կա։ Զենք են կարել, էս են կարել, են կարել։ Նախ զենքը լպտի կրակող լինի։ Զենքը ինքը իրան դատարկ չի կրակում։ Որովհետև զենքն առել են, զինամթերքը չեն առել։ Այդ պատիցին եք։ Չէ, խնդիրը զինամթերքը չի։ Խնդիրը զենքը կիրառողը պետք։ Այդ զենքը կիրառելու քաղաքական կամք է պետք։ Ռազմավարական նպատակներ են պետք։ Չէ, զենքը առնում եք, որ կմի զենք եք առել։ Դե ինչ բոլոր դեպքերում բյուջեի հաշվին զենք է գնվել, դուք տեսեք, որպեսզի այդ զենքը դառնա արդյունավետ միջոց հակառակորդին զսպելու, զենքը դու պետք է կիրառես։ Պետք է կիրառես զորավարժությունների ժամանակ։ Քանի զորավարժություն է կարել։ Մի տարակ այդ բանը ցույց տվեցիք։ Քանի զորավարժություն է կարել։ Ներդաշնակումներ զորավարժություն են արել։ Գրեթե չեն արել։ Հա կարող հրամանատարաշտաբային մակարդակում ինչ-որ բաներ են արել, բայց գումարտակների մակարդակով զորավարժություններ արել են, դրանից ավելի բարձր օղակներում զորավարժություններ արել են, ներդաշնակումներ, գնդերի կամ չգիտեմ ուրիշ ինչ ստորաբաժանումների մեջ արել են, Ադրբեջանը հարյուրավոր զորավարժություններ արել պատերազմից հետո, Թուրքիայի հետ սրա հետները, դուք ինչ եք արել, հա մի հատ են զառում ամերիկացիները խաղապահ բանի շրջանակներում ինչ-որ մի գումարտակի մի 80 հոգի ամերիկացի եկի, թե 83, դրա հետ կապված մի հատ ինչ-որ փոքր բան է կարել։ Չէ, բայց դա մեծ PR բան օգտագործեցին, որ ամերիկացիք զենքերը բերեցին, թողեցին գնացին։ Հա, ամերիկացիք, այդ 83 ամերիկացիները մի 5 հատ ամեն մեկի թևի տակ միջուկային մարտագլխիկեր դրած, բերեցին, թողեցին գնացին։ Մենք էլ բոլոր տեսակի պաշտպանական խնդիրները ռազմական անվտանգության խնդիրները լուծեցինք։ Դրա համար մի բանակը կրճատում ենք։ Համար մի գնում ենք բանակը կրճատման ճանապարհով։ Որովհետեւ դե համար ինչ իմաստ ունի։ Անվտանգային իմաստով դա ինչ է տալու մեզ։ Ինչը։ Բանակի կրճատումը։ Գիտեք, դուք պատերազմի մեջ եք։ Մենք իրար խոսում ենք, մենք գիտենք, որ պատերազմի մեջ ենք։ Չէ, խաղաղության մեջ են, խաղաղությունը եկել է։ Դե խաղաղություն նրանց համարով Հիմա նայեք, հացահատիկ Ադրբեջանով եկավ։ Շատ լավ է։ Խաղաղությունն ամրապնդվեց, ադրբեջանական բենզինը մտավ բենզալցակայաններ արդեն, խաղաղությունը կայացավ վերջնական։ Որ Արցախում ադրբեջանցիները բենզին բերեցին։ Արցախի պայթած բենզին, հա։ Էվակուացիայի օրերին։ Պայթած բենզին։ Հա, խոսքը դրա մասին է։ X ժամին, X պահին ինչ է լինելու։ Այսինքն բայց բերել են, չէ։ Հա, բերել։ Հիմա մի շարժակազմ բենզինի ցիստերներ մտել է Հայաստան։ Ադրբեջանական բենզին։ Չնայած փորձագետները արդեն հայտարարել են, որ ադրբեջանցիները բարձր մարկայի բենզիններ չունեն, մի ինչ բենզին է եկել, այդ բենզինը ինչ եւ բաց այդ դեռ մի ուրիշ պատմություններ կար ադրբեջանական այդ բանի հետ կապված։ Ռումինիայի մի նավթա վերամշակման գործարաններում խնդիրներ էր առաջացել այդ ադրբեջանական վառելիքով պայմանավորված։ Վաղաստեղ ինչ է։ Մի խոսքով այդ բայց դա խաղաղության մասին է, չէ՞ խոսում։ Այո։ Այո։ Դրանք բոլորը խաղաղության դրսևորումներ են։ Այդ խաղաղությունը իրականում երբ որ մենք խոսում ենք խաղաղության մասին, մենք պետք է հասկանանք, որ խաղաղությունը մենք չէ։ Հիմա նա ում որ փորձում են, չգիտեմ, նա ում որ փորձում են դա համոզել, պետք է գիտակցեն, որ Ադրբեջանը ներողություն, խաղաղությունը ռազմաքաղաքական բալանսի արդյունք է, ոչ թե թղթի վրա գրած ինչ-որ մի բան։ Այդ թուղթը ոչինչ չարժի, եթե
դրա հետևում կանգնած չի ռազմաքաղաքական բալանս։ Իսկ ռազմաքաղաքական բալանսը մեր օգտին չի։ Հետևաբար չի կարող լինել քաղաքականություն։ Քո դեմ տարվում է տաք պատերազմ, հետո դա մտնում է հիբրիդային փուլ, հետո նորից տաքանում է, հետո հիմա նորից մտել է հիբրիդային փուլ։ Իսկ ինչ է հիբրիդային պատերազմը։ Հիբրիդային պատերազմը թշնամի երկրի կողմից վարվող քաղաքական, ռազմական, տնտեսական, տեղեկատվական, հոգեբանական գործողությունների համալիր է, որն ուղղված է քո պետության եւ հասարակության դիմադրողականության եւ պաշտպանունակության թուլացմանն ու կազմալուծմանը։ Հիմա մեր դեմ դա է արվում։ Մեր դեմ վարվում է հիբրիդային պատերազմ։ Ում կողմից։ Ադրբեջանի, Թուրքիայի, Ռուսաստանի Եւ այլ թշնամիների առանձին ամեն մեկի իր համար։ Որոշ դեպքերում համադրված, որոշ դեպքերում առանձին նաեւ Իսրայելի կարող ենք նաեւ ավելացնել Իսրայելին սրա մեջ։ Հիմա դուք ասում եք Իսրայելին ավելացնենք, ես դες այլ բան ասեմ։ Իսրայելը բոլորովին վերջերս կնքեց հակաթուրքական, այդպես էլ կոչվում է, համաձայնագիր, հակաթուրքական տանդեմ ստեղծեց Իսրայել, Հունաստան, Կիպրոս։ Մենք գիտեք, բանով sense ստորագրեցինք։ Մենք մի մարզ ունենք, որի բնակիչները իրար հետ մեզ գործից առաջ հանրության առջև կռվում են։ Հիմա սա թուրք-իսրայելական հարաբերություններն են։ Դրանք նույն գործն անելով միշտ բարբերաբար հանրության առջև իրար հետ կռվում են։ Մենք ասեք կեղծ է Հունաստանի եւ Կիպրոսի հետ պայմանագիր կնքելը եւ Հունաստանի հետ հակասությունները թուրք-իսրայելական հակասությունների մասին անընդհատ խոսում են։ Այն պայմաններում, երբ որ Իրանի հետ պատերազմ էր, բայց Իսրայելը անխափան Թուրքիայից մատակարարումներ ստանում էր, կամ այդ բանը անընդհատ Գազայի հետ կապված ինչ-որ իրավիճակներ են, Իսրայելը շարունակում է ինչ-որ բաներ, շատ կարևոր մատակարարումներ, բենզինը որտեղից են ստանում Իսրայելը, մի մասը Ադրբեջանից են ստանում, որը գալիս է Թուրքիայի տարածքով։ Այսինքն, եւ տարատեսակ աշխարհ քաղաքական գործընթացներում նրանք շատ համահունչ ծրագրավորված գնում են առաջ։ Իհարկե հանրության առաջ երբեմն կարող են կռվել, երբեմն կարող են ֆոն անել, որ տեսեք մենք հակաթուրքական դաշինքների մեջ ենք, հակաթուրքական էսենքին ենք։ Կարող է Թուրքիայի հետ ունենան ներքին խնդիրներ, ցանկացած դաշինքի ներսում։ Խնդիրներ լինում են, չէ՞, ցանկացած դաշնակիցների մեջ, ենթադրենք Միացյալ Նահանգների եւ Մեծ Բրիտանիան երկրորդ համաշխարհային պատերազմի ընթացքում տեսեք շատ ծեր դաշինք է, բայց միշտ խնդիրներ ունեին։ Ամբիցիաներ կային, ենթադրենք գեներալ Մոնգոմերի կարգի խնդիրներ, որ Էրդողանը հայտարարում է Իսրայել որպես պետություն պետք է կործանվի, այդ կարգի խնդիրներ ունեն։ Այդ կարգի խնդիրներ չունեն, դա ընդհանրապես հռետորաբանությունն է։ Դա շեղող, քողարկող հռետորաբանություն է։ Ուսեն ասում են разговор для бедных։ Մենք չհավատանք։ Ով ուզում է թող հավատա։ Եթե աղքատենք հավատանք, եթե աղքատ չենք չհավատանք։ Բոլոր դեպքերում մեր անվտանգության երաշխավորը հայկական բանակն է, թե չգիտեմ, պայմանագրերն ու տոկտորները, որովհետև ոչ մի պայմանագրեր, մեր իշխանությունները հայտարարում էին բառացի, որ բանակը չի կարող լինել մեր անվտանգության երաշխավորը, բանակը անվտանգության այդ երաշխավորությունների ցուցակում 6-րդն է, եթե 150 այդ ցանկում կետ լիներ, նույնիսկ 150-րդը պիտի լինի։ Մենք պետք է ունենանք ոչ թե մարտունակ, այլ պաշտպանունակ բանակ։ Հիմա տեսեք, մեր իշխանությունների հայտարարությունը դեմ է գնում ամբողջ համաշխարհային պատմության հետ, ընթացքի հետ։ Դեմ է գնում։ Ինչով։ Որովհետև ցանկացած երկրի որոշակի դերակատարում ունեցող երաշխավորը
անվտանգության երաշխավորը առաջին հերթին բանակն է, առաջին հերթին։ Երբ որ դու ասում ես, որ բանակը չի, դու կամ տգետ ես, դժվար թե այդ կատեգորիա, այդ աստիճանի տգետ լինի, կամ դու փորձում ես շեղել, մանիպուլացնել, խաբել։ Ինչի համար ես խաբում։ Ես գնում եմ այդ հիբրիդային պատերազմի համատեքստումը պետք է ամեն ինչը։ Բանակը մարդկանց գլխից պետք է դուրս գա դիմադրության գաղափարը։ Ինչ բանակ։ Բանակը երրորդական, չորրորդական, հինգերորդական գործոն է։ Դիմադրության գաղափարը, այսինքն ինչ են անում, դիմադրության գաղափարը մարդկանց գլխից հանում են։ Ես ինչ եմ ասում, մեր դեմ գնում է տեղեկատվական, հոգեբանական, հիբրիդային պատերազմի կոնտեքստում նաև հարձակումներ։ Սենց է տեղեկատվական, հոգեբանական բանն է։ Բանակը պետք է վարկաբեկել, բանակի կարևորությունը պետք է զրոյացնել։ Պետք է ժողովրդին ուրախացնել, որ 1.5 տարի եք ծառայել։ 1.5 տարի, հեսա կարելի է ընդհանրապես ցրել այդ բանակը։ Այլ խնդիր է, որ կարելի է այդ բանի հետ կապված, եթե դու ունես համապարփակ անվտանգության ու պաշտպանության համակարգ ու պատրաստված ռեզերվ, այդ ռեզերվի վրա աշխատել ես մի 10 տարի, հա, որ մի հրահանգով կարող ես միանգամից մի 2 օրվա մեջ, 3 օրվա մեջ 100,000, 200,000 մարդ մտցնես զենքի տակ եւ պատրաստված մարդիկ, պայստազորով, պայստավոզորի վարժանքներով անցած մարդիկ դու կարող ես մտցնել։ Իսկ այդ մարդը մի անգամ զենք չի տեսել 20 տարի առաջ, այլ վարժանքների մասնակցել, չգիտեմ, 20 օրով կլինի այդ վարժանքը, 30 օրով կլինի, ինչքան որ պետք է։ Իսկ նա մարտունակ միավոր է, նա ինքն էլ տունը զենք ունի։ Այդ դեպքում դու կարող ես բանակի թիվը նաև նվազեցնել նկատի ունենալով ուսումնական process-ի նաև արդյունավետության պահպանման անհրաժեշտությունը կամ նոր մեթոդներով ուսումնական process-ը կազմակերպել, որ այն ինչը դու պիտի սովորացնես զինվորին 6 ամսվա մեջ կամ 7 ամսվա մեջ դու սովորացնես 5 ամսվա մեջ։ Բայց ոչ այս պայմաններում, բռնես միանգամից բանակը կրճատես։ Իսկ պատերազմի ժամանակ դու բանակ ես կրճատում, փայլուն որոշում է։ Սա այսօրվա իշխանություններից ուրիշ բան ակնկալել ես կարծում եմ պետք չի եւ քննարկել ընդհանրապես այդ կարգի խնդիրները, հա, բանակի հետ կապված այդ կրճատման թեման։ Պարզա որ մեր բանակի մարտունակությունը թույլատրելուն ուղղված գործողություններ են, ակնհայտ է։ Հիմա զենք PR կանեն ինչ-որ հասարակական խավերի մոտ ոգևորություն կառաջանա, որ բանակ կրճատում ենք, բայց զենք ենք առնում, ես ենք անում, աննախադեպ զինվում է մեր բանակը, իրականության հետ այդ ամեն ինչը կապ չունի, իրականությունը մի բան է, մեզ փորձնես տանելու են կառապտարան, եւ որպեսզի այդ կառապտարանի ճանապարհին մենք չկարողանանք պաշտպանվել, դա է խնդիրը։ Ուրիշ բան նրանք չեն անում։ Ուրիշ բան ես չեմ տեսնում այս գործողությունների մեջ։ Դրաբար բանակը պետք է լինի երրորդական գործոն։ Դիմադրությունը պետք է լինի երրորդական գործոն։ Հասարակությունը պետք է միշտ լինի Թուրքիան, գիտեք, Թուրքիան մի հզորագույն բան է, Ադրբեջանը, Քոսոտ Ադրբեջանին, այդ Ադրբեջանը մեր հայերի դեմից փախնում էր, չէ՞։ Հիմա ինչ եղել։ Էլի դուք նույն հայն եք, այնա նույն ադրբեջանցին է։ Ինչ է խառնվել իրար։ Կարելի է ինչ-որ մի պատերազմ հնարավոր է նաև որ պարտվես։ Պարտվել ես պատերազմում, այնա կազմակերպված պարտություն է եղել։ Կազմակերպված, քեզ տարել են կազմակերպված պարտության։ Եվ ապագայում տարատեսակ քննությունները ակնհայտորեն բան են անելու։ Այսօր էլ իրենց այն հանձնաժողով են ստեղծել, այն հանձնաժողովի բաց մասում այդ լսումներում որ եղան, եւ դրպոչերը չեն կարողանում թաքցնել։ Ցույց է տալի, չէ՞ որ բանը այդ Անդրանիկ Քոչարյանը այդ հարցերը բարձրացնում էր, չէ՞ որ կրճատել այդ ռադիոէլեկտրոնային պաշտպանության միջոցները։ Կենտրոնական ենթակայության գումարտակ եք վերացրել ռադիոէլեկտրոնային պայքարի։ Կորպուսների մեղած ռադիոէլեկտրոնային պայքարի բաներն եք ոչնչացրել։ Դավիթ Տոնյանին էր այդ հարցերը տալիս, չէ՞։ Դավիթ Տոնյանն էլ պատասխանում էր։ Ինչ էր, ինչ պիտի պատասխաներ, ասում էր, ես դրանից չեմ հասկանում, մեն էլ խցում էր գենշտաբի վրա։
Այդ եմ ասում պատասխանում եմ։ Բայց պաշտպանության նախարարն ես ու քաղաքականության որոշողը դու ես։ Այսինքն դու չես կարող դրա տակից դուրս գաս։ Ինչքան ուզում ես գրքեր գրի։ Չես կարող այդ ամեն ինչը չեք բարձելու։ Չեք կարողանալ ծածկադմփոց անել։ Դրա համար այդ բանը այդ զեկույցը չհրապարակեցին։ Մի հատ քարորիայի հետ կապված զեկույց կար։ Այդ զեկույցն չհրապարակեցին։ Մինչև հիմա զոհված տղեկի թիվը չի հրապարակվել կոնկրետ։ Այն ամենայնիվ վերջին հարցին խնդրում եմ էլի շատ կարճ։ Ցանկացած փոխքաղաքապետ, չեմ ասում Երևանի փոխքաղաքապետ, ցանկացած պաշտոնյա այն ամենայնիվ իրավունք ունի մտնի զորամաս, ինքը հասկանում է, չի հասկանում, թողենք դա երկրորդական պլան։ Ոչ։ Կա պետական գաղտնիք, կա առավել հույժ առավել ռազմական գաղտնիք։ Հիմա այսինքն էլի մեր զորամասերը միջանցիկ բակ են, հա, ով ուզի կարա գնա, ասի մի հատ այդ բրեզենտը բացեք, տենամ թե ինչ զենք հա։ Ես կրկնում դա PR ռեակցիա է եւ նորմալ իշխանությունը նման բաներ չպետք է հանդուրժի։ Որևէ մեկը չի կարող, որևէ քաղաքապետ, ռազմական ոլորտի նախարար, ոչ ռազմական ոլորտի հետ, եթե իր գործառույթների մեջ դա չի մտնում, նա գործ չունի զորամասում։ Նա իր գործ ունի զորամասում։ Շնորհակալություն, պարոն Գասպարյան, շնորհակալություն ինձ հյուրընկալելու համար։ Ես լավ շնորհակալ։ Շնորհակալություն լավ զրույցի համար։ Հուսանք, որ կգա մի օր, որ ձեր ասածը ադրբեջանցին նույն ադրբեջանցին է, մենք նույն հայն ենք եւ արդեն պարզ կերևա թե ով է։ Եվ ցանկացած կազմակերպած միջոցառում, ցանկացած կազմակերպած պարտություն մեր հանդեպ, մեր դեմ օրերից մի օր կբացահայտվի ու այն հերոս տղաները, որ ընկան իրենց արյունով եւ մարմնով մեր հողը, մեր հայրենիքը պաշտպանելիս միշտ կմնան բարձունքում եւ երբեք որևէ մեկը չի կարող նրանց հիշատակն ու անունը խամրեցնել։ Ցտեսություն, մինչ նոր հանդիպում մեր եթերում։